Şireli H bir at içsinler. Bağır şap atsınlar. Şireli ayrına kistir. Yes hatuk daye buzda mavel astır. Şireli gümreti intani. Kiçaraç kaylelut. Yeri tasar bir mayrik vortu et. Potetap da gümreti en gekel uzmen kaylertin mi anal. Şireli de sovker aş mi kani orerin. Kaylerterum. Bastak tümeyin. Mer arjana patuçan. Amen meki. Amen hai, amen mi hairenakci. Ayastanu ma prog, yes du, asoriu. Amen mi ayastani kahakatsu. Mer artsa kharshkhari arjana patutyan hamar. Amen hai tagamartu. Mer yekri amen bnakci hokin. Ais yerku tari khrovats e. Ais pi khani tarinerin mek sarsapeli arvastereng tesel. Tagamart e. Hai tagamart, hai renaser tagamart e. Sirta kachkavum e. Hayastanu ma aprite, Hayastanis durs. Asume mer arjana patputyunnem votatak tvel. Mer jogovrti arjana patputyunnem votatak tvel. Hatuk em arjana patputyan masi khosum ais khagakum. Mer hayutyan hokevor kentronum. Ir arjana patputyam, ir amrutyamb hayti khagakum. Mer arjana patputyune, mer anvtangutyune, Artsakh ashkhari inklyuzionune pashpanelu vchrakan orern en hasel. Paykare voreve or chi datharel. Bayts aisor yekel e ayn vchrakan pa, vorteg voroshvum e. Kam menk linum enk iprev petutyun. Kam Artsakhe linum e haykakan. Kam aystegh kangnats papiknere heto irens thornerin haselu en balekes. Մեր թասիբի համար կանգնեցինք հայրերը իրենց ծավակների ապագան են կերտելու կամ գլուխներս կախ դավաճանական այս իշխանության պայմաններում շարունակելու ենք առանց թասի ամոթ կորցրած ժողովրդի պես ապրել վճռական օրեր են ամեն մեկի համար նայեք այս տեղ հավաքված այս հրապարակում հավաքված մարդկանցից շատ-շատերը 2017 թվականի ընտրություններին դրանից առաջ իրար դեմ են եղած եղել, պայքարել են իրար դեմ ձայն հավաքելու համար, բոլորը հիմա մեկտեղված են, որովհետև այսօր իշխանության կռիվ չի, այսօր կուսակցական կռիվ չի, այսօր ամեն մեկիս թասիբի կռիվն է, կամ կրկնում եմ կամ մենք իբրև անհատ ամեն մեկս կանգնելու ենք մեր թասիբը պաշտպանելու կամ եկեք տղամարդիկ լաչակ կապեն կանակել համարեն որ տղամարդ չկա մեր երկրում այստեղ նույնիսկ առանձին որևէ մեկի կռիվ չի այստեղ կանգնած են հայրենիք ազատագրողներ Այստեղ կանգնած են հայրենիքի պաշտպանության համար զավակ կորցրածներ։ Քիչ առաջ գալուց մի տան մոտ սեղաներ գծված։ Խոսեցինք, մեկ էլ ասում եմ Պարոն Մանուկյան, մենք իրար հետ ազատագրված Արաքսավանում ենք հանդիպել։ Դա այն Արաքսավանն է, որ ազատագրված տարածքներում շեն դաշտեր էին։ Մատը կոխում էր հողի մեջ մի քանի օր ջրեր ծիլեր տալիս։ Բազմաթիվ էջ պիած ինչներ, այնտեղ էին, հող էին մշակում, շենացնում էին, դա մեր հայրենիքներ, մեծ հայրենիքներ, որ կորցրեցինք։ Պատրաստ ենք մայիսի մեկից վճռական, վերջնական, մեր խոսքը ասել, հեռացնել դավաճանական իշխանությանը, մաքրել, ուղղել մեր մեջքը, մաքրել մեր ճակատը, հանունապագայի, պատրաստ ենք հայրենակիցներ մենք այսօր այստեղից շարժվում ենք դեպի Երևան Վաշաբարանից Իջևանի հատվածից Տիգրանաշենից քայլերով գալիս են գիտեք մեկ կարճ բան էլ ասեմ եւ վերջ այսօրերին քայլերները որ կային ասում են գիտեք փորձում եք Նիկոլին կրկնել Պատասխանս հետևյալն է ոչ հազար անգամ ոչ որովհետև
մարդամեկը գալիս էր քայլելով իշխանություն զավթելու համար։ Իսկ Տավուշից, Ադրբեջանի հետ ցամանից մեր ընկերները, զինակիցները քայլում էին, որտեղ ահազանգում էին, որ այս իշխանությունը արդեն խոսում է Տավուշում գյուղեր Թուրքին վերադարձնելու համար։ Մեր ընկերները քայլում էին Տիգրանաշենից ոչ թե իշխանության գալու համար, այլ ասում էին այս տարածքներից Նիկոլը խոսում է երաշխում հայլային զորքերը ետ քաշելու, Թուրքին տալու համար։ Գալիս էին Բաշավարանից, որտեղ Բաշավարանում է մեր արժանապատվությունը եղել։ Գալիս են ձեր բոլորի համար հարազատ Սարդարաբադից, որովհետև 18 թվին այս եկեղեցու զանգերն են զանգվել, կաթողիկոս չի հեռացել, բոլոր ձեր նախնիները ելել են կերած մահու կռվի։ Մայիսի 1-ին, ժամը 4-ին, Երևան, Ֆրանսիայի հրապարակ, բոլորի հետ միասին մեր ժողովրդի լինել չլինելու հարցն ենք լուծելու։ Շնորհակալ եմ։